Քաղաքապետի ընտրությունների վերաբերող որևէ հարց չկա։ Խոսենք մնացած մասին։ Ասեմ հետևյալը, ինչու Երևանցին պետք է ընտրի Երևանցում, որովհետև Երևանցին մտահոգ է Երևանով, Երևանցին, այսինքն Երևանցիներ դաշինքը կազմված է, այդ ցուցակը կազմված է, այդտեղ ներգրաված են մարդիկ, որոնք աշխատել են Երևանի, ասենք, տարբեր հատվածներում, Երևան քաղաքում, ղեկավարել են համայնքներ, եղել են, ունեն հսկայական փորձ, ունեն գիտելիքներ, պատկերացնում են Երևան քաղաքը, սիրում են իրենց քաղաքը և պատրաստ են լրջագույն փոփոխություններ իրականացնել մեր քաղաքում։ Ասեմ հետևյալը, ի տարբերություն շատերի, երևանցիներ դաշինքը հաղթանակի պարագայում 12 վայրկյան հետո ընտրությունից անմիջապես զբաղվելու է Երևան քաղաքը բարեփոխելով, կառավարելով, աշխատելով և ոչ թե ծանոթանալու է ուրեմն գործերին, որովհետև դրանց ծանոթ է շատ լավ, գիտի բոլոր անելիքները, գիտի այն ամենը, ինչ որ կա Երևանում, այսինքն ուրեմն երևանցիներ դաշինքը ոչ թե մակիաժ է անելու Երևան քաղաքը, ոչ որ ուրիշներն են պատրաստվում, որպեսզի ասեն քծնելով հասարակությանը, ասեն հետևյալը, մենք գիտեք կգանք, այսինչը կգեղեցկացնենք այն ինչը բան, մենք ասում ենք ոչ, մենք ամենատգեղ հատվածները վեր կհանենք ու կփորձենք ուղղել, որովհետև բոլոր նրանք այստեղ հիմա, ով որ ձեզանից կա, ով որ ապրում է բարձրարակ շենքում, պետք է իմանա, Աստված մի արասե երկրաշարժոր լինի, ձեր ու ձեր ընտանիք, դուք ու ձեր ընտանիքը կարող եք շատ լուրջ վնասներ կրել, չեմ կյանքի հետ կապված, ասենք դե։ Բոլոր նրանք, ովքեր ապրում են Խրուշևյան բնակ ֆոնդում, պետք է իմանան, որ նրանք նստած են, ասենք դե, պայթուցիչի վրա, պայթուցիկ նյութ է իրանց տակ դրված և ցանկացած պահի իրանք կարող են, ասենք դե, դադարել ապրել։ Որևէ մեկը նման լուրջ խնդիրներից չի խոսում, խոսում են, ասենք, երկրորդական, երրորդական, չորրորդական խնդիրներից։ Երևանը ունի մի, ուրեմն, համակարգ, ասենք, բնակ ֆոնդ, որը գտնվում է վտանգավորության, ասենք, բացառիկ եզրագծի վրա և այս տարիների ընթացքում հանցավոր մոտեցում է եղել թե պետության, կառավարության, թե Երևանի քաղաքային իշխանությունների կողմից, առայն որ որևէ բան չի արվել այս ուղղությամբ։ Տարական մի բան եմ ասում, առանձնահատուկ առանձին հաշվարկներով այսպես է Երևան քաղաքում 7-8 բանանոց երկրաշարժ և 300,000 զոհ։ Հիմա մարդիկ եթե ցանկանում են գնալ մակիաժով զբաղվեն, թող գնան զբաղվեն։ Մենք զբաղվելու ենք նրանով, որ ամրացնենք այդ բնակ ֆոնդը, քանդենք այն շենքերը, որոնք որ պետք է քանդել, իրոք որովհետև վնասակար են ու վտանգավոր են Երևանի բնակիչների համար։ Մենք պետք է փորձենք կոնկրետ Երևանը դարձնել առաջին հերթին իր քաղաքացիների համար անվտանգ քաղաք, երկրորդ հերթին հարմարավետ քաղաք, երրորդ հերթին մաքուր քաղաք և այն ամենը, ինչ որ ուզում եմ մի կարևոր բանի վրա ուշադրություն դարձնել, բոլորը խոսում են ինչ-որ ծրագրերից և այլն և ծրագիր համար մեկ, ու դա բոլորի ծրագիրն է, Երևանի քաղաքապետը տեղական ինքնակառավարման մասին օրենքին համաձայն, օրենք, որին ծանոթ չեն թեկնածուների մեծամասնությունը, պետք է առաջնորդվի իր պաշտոնական պարտականությունները կատարելու ըստ տեղական ինքնակառավարման օրենքի։ Հիմա տեղական ինքնակառավարման օրենքը բնագավառ առ բնագավառ տալիս է քաղաքապետի պարտականությունների բնութագիր ու նկարագիրը և այն ամենի, ինչ որ պետք է զբաղվի քաղաքապետը։ Երբ որ առանձին մարդիկ դա ներկայացնում են, ինչ որ առանձին էլեմենտներ ներկայացնում որպես իրենց ծրագիր, նրանք մոռանում են, որ դա իրենց պարտականությունն է։ Ընդհանրապես որևէ երկրի, որևէ քաղաքի ղեկավարի պարտականությունն է իր քաղաքը փորձել մաքուր պահել, կանաչապատ դարձնել, էկոլոգիապես անվտանգ դարձնել, մտածնել քաղաք, որտեղ հարմար է ապրել, լավ ավտոկայանատեղիներ ու ավտոկանգառներ կառուցել, ունենալ բարեկարգ տանիքներ, լավ վերելակներ փորձել, ասենք թե վատերը հանել, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Գիտեք ինչ, այդ ամենը այնպես է ներկայացնում, կարծես թե լավություն ունենալու Երևանի բնակչին, որ ինչ որ առաջին հերթին լավ կլինի, որ յուրաքանչյուր քաղաքապետի թեկնածու խոսի մի բանից, ինչպես է համալրելու Երևան քաղաքի բյուջեն,
որը հնարավորություն է իրեն տալու այնպիսի գործունեություն ծավալել, որը օժանդակելու է եւ աջակցելու է իր ծրագրերի իրականացմանը եւ քաղաքապետի պարտականությունների պատշաճ կատարմանը։ Ես ունեմ այդ բոլոր խնդիրների լուծման բանալին, նաեւ բյուջեի մի քանի անգամ ավելացնելու բանալին, ընդ որում բյուջեի ավելացման մի քանի անգամ եւ շատ կարճ ժամանակում։ Այնքան պարզ եղանակներով, որովհետև դրանք շատ պարզ են, տեսեք, առանցին թեկնածուներ, վերցնեք մի օրինակ, ես ես օրինակը դուրս եկել եմ մի քանի անգամ ասել եմ, մի ապելք ասեմ, ուրեմն ասենք թեկնածուներից ոմանք ասում են մենք վաղը էկոլոգիապես մաքուր, ասենք ենթադրենք էլեկտրոմոբիլային տրանսպորտ կբերենք Երևան, մի անգամից կփակենք Երևանը դրանով եւ կունենանք բարեկարգ ուրեմն բան, կմցնենք էլեկտրոնային համակարգը եւ այլն, ես ինչ էի, շատ լավ է, հոյակապ է։ Հիմա ինչ եղանակով են պատկերացնում դա իրականացնել, ասում են կգտնեն, կբանակցենք 1-2 օպերատորի հետ, որոնք կգան դարկանեն, ես ասում եմ հետեւյալը, եղբայրն է, շատ լավ է, բայց դուք շատ վատ բան եք անում, դուք մշտապես հենց որ գալիս է պահը, խոսում եք օլիգարխի կապիտալի մասին, օլիգարխիայի դեմ, մենաշնորի դեմ, նրանց դեմ, ովքեր որ ասենք թե իրանց ձեռքը կուտակում են մի հսկայական ինչ-որ ոլորտ և վաղը կոչվում են օլիգարխ, բերեք այդպես չշարժվեք։ Ես ասում եմ հետևյալը, Երևանում ապրում է երևանցիներ, երևանցիների մեծ մասը աշխատում է կամ չի աշխատում, ինչ-որ գործունեություն է ուզում ծավալել կամ չի կարողանում ծավալել, ունի ենթադրենք 200,000 դրամ հաշվի համարին ու չի իմանում որտեղ այն ներդնել, որովհետև 200,000 դրամը որևէ բիզնես կսել չի լինի, բայց կամ հնարավորություն Երևանի քաղաքապետ կարելի, կարող է հիմնադիրը լինել ցանկացած ոլորտի վերաբերող, մասնավորապես տրանսպորտից էին խոսում, տրանսպորտի վերաբերյալ ասեմ, բաց բաժնետիրական ընկերությունների հիմնադրմանը, հիմնադրել բաց բաժնետիրական ընկերության և այդտեղ կոչ անել երևանցիներին, կազմակերպություններին, որոնք զբաղվում են ոլորտով կամ այլ կազմակերպություններին, անհատ քաղաքացիներին, բաժնետերը, դառնալ ուրեմն այդ բաց բաժնետիրական ընկերության և դառնալ ենթադրենք Երևանի տրանսպորտային համակարգի համասեփականատերը, այսինքն մեր քաղաքացին պետք է լինի ոչ միայն քաղաքացի, որ օգտվում է ենթադրենք այս կամ այն համակարգից, այ ինքը պետք է լինի այսպես ասած Երևանի այս կամ այն ուրեմն հատվածի սեփականատեր, ինքը պետք է քաղաքը, նրա օջախները, նրա մարմինները որպես սեփականություն ուրեմն պատկերացնի։ Տեսեք մի բան, ասում ենք եկամուտ ստանալու աղբյուր, ենթադրենք Երևանում կա թե չկա, հիմա ասում են Երևան քաղաքում ծախսվում է հսկայական ծավալի էլեկտրական էներգիա, Երևանը գտնվում է մի միջավայրում, որը որ աստված մեզ պարգև է արել, այստեղ 300-ից ավել արևային օր կա, հիմա մենք ունենք տանիքներ, որոնք վերանորոգման ու վերակառուցման կարիք, մենք ունենք լուրջ խնդիրներ այստեղ, որը պետք է համակցել, ուրեմն հետևյալով, այսինքն նույն արևային պանելները պետք է տեղադրել տանիքներում, ուրեմն դրան նույնքը բաց բաժնետիրական ընկերության կարգով կարող են մասնակից լինել թե Երևանի քաղաքապետարանը, թե Երևանի բնակիչները, այսինքն մարդիկ կարող են ունենալ սրանից, թե Երևանը և թե Երևանը կարող է օգտվել, թե էկոլոգիական առումով Երևան քաղաքը կստանա լրջագույն, ասենք, օժանդակություն, աջակցություն և կընդգրկվի այն քաղաքների շարքում, որոնք որ իրականում ասենք թե համարվում են կանաչ քաղաքներ։ Խոսենք կանաչապատումից, ուրեմն բոլորը տեղյակ եք ու և տեսել եք, օրինակ մեր առանձին թեկանացուների նման մասնագետ գիտելիքներով օժտված տարբեր քաղաքապետեր են ունեցել, որոնք ծառատունք են կատարել մշտապես, եթե ես հաշվեմ, թե քանի ծառ է տնկվել Հայաստանում, հիմա Երևանում, Երևանը պետք է լիներ աշխարհի ամենականաչապատ քաղաքը, բայց այսպես ինչպես որ արվել է, նման ձևով անում են միայն դիլետանտները, այսինքն շիվը վերցնում են, մցնում են գետնի մեջ, ջուրը լցնում են, ասում են դե գնացին, ոչինչ, որ հաջորդ օրը այդ շիվը չի լինելու, որևէ ծառ չի աճելու։ Ես ասում եմ հետևյալը, ամեն ինչ ունի իր մասնագիտական, ասենք թե
ճանապարհ անելու։ Դրա համար Երևանի քաղաքապետարանը կվերցնի 1-2 հարկով, կստեղծի սեփական տնկարանը, որտեղ կաճացնի տնկիները, ծառերը եւ այլն, կբերի մի աստիճան եւ համապատասխան սեզոնում, ոչ թե այն ժամանակ, երբ որ հյուր է գալիս ու ամառը որոշում են ծառտնկել, որը չի կպտելու։ Ասենք, այ համապատասխանաբար ենթադրենք աշնանը ամենալավ ժամանակահատվածում կամ դառնալը սկզբին, կտնկի այդ ծառերը եւ կոնկրետ կհետևի, որ դրանք աճեն։ Բայց դրա համար նաեւ մի կարեւոր բան է պետք։ Մենք ապրում ենք 21-րդ դարում։ Երևան քաղաքը ունի ոռոգման համակարգ։ Այդ ոռոգման համակարգը կարելի ասել ամբողջությամբ վերացած է, գրեթե վերացած է։ Այդ ոռոգման համակարգը պետք է կառնակարգել։ Օրինակ, տեսեք, Հայաստանում մի բանկ է, մենք ամեն օր ամառը առնչվում ենք հետևյալ պրոբլեմի հետ։ Գյուղացիությունը ենթադրեն ողոգում է, որ ոռոգման ջուր չկա։ Հայաստանով անցնում է 8 միլիարդ խորանարդ մետր ջուր, ամբարվում է ընդամենը 1 միլիարդը, Երևանում ոչինչ չի ամբարվում, կարելի ասել, ոռոգման ջուր չկա, ուսացի ծառերի։ Այն դեպքում, երբ որ առանձին երկրներում, որտեղ խմելու ջուր չկա, Սինգապուրում ենթադրենք ջուրը նավով են կանում, որ հասցնեն, կամ Իսրայելում, որտեղ ջուրը կոնկրետ համարվում է, չգիտեմ, ոսկուց ավելի թանկ։ Իսկ մենք դրան հակառակ ունենալով հսկայական ջրի պաշար չենք կարողանում այդ ջրի հետ նորմալ վարվենք ու շատ երկար տարիներ։ Ես ասում եմ հետևյալը, ցանկացած պարագայում բարդ է, հեշտ է, մենք պետք է ներդնենք մեր քաղաքում Աթիլային, ուրեմն ոռոգման համակարգը։ Եթե մենք դա չանենք, մենք միշտ ունենալու ենք ոչ կանաչ քաղաք և բողոքում ենք, որ մեր քաղաքը կանաչ չէ։ Ու էլի եմ ասում, չկա մի ոլորտ, որի վերաբերող, այն որին վերաբերող խնդիր լինի, իմ դիմս մենք չպատկերացնենք անելիքները։ Նաև չկա քաղաքական մի ոլորտ, որտեղ մենք չպատկերացնենք մեր անելիքները։ Հանկարծ որևէ մեկը, որ իրեն սպիտակ է կարծում, չկարծի, թե մեզանից ավելի լավ է պայքարելու մի Ռոբերտ Քոչարյանների ու ժամանակին իշխանությունը ուզուրպացրածների դեմ։ Ըստ այդմ էլի եմ ասում, Երևանի քաղաքը ցին թող շատ ուրախ լինի իր ընտրությունը կատարելիս, որ հետո էլ չասի, թե սխալվեցին։ Ուրեմն մի բան կա, բոլոր չափած մարդիկ պետք է գիտակցեն սխալվելու իրավունքները իրենցը, բայց պատասխանատվությունն էլ իրենք են կրում, որովհետև մեր քաղաքացիներն են իրենց ուսերի վրա կրելու իրանց որոշման, ուրեմն հետևանքը։